Գյումրու մինչև Փարիզ ու Պորտուգալիա։ Ասում եմ, հեռվի ջոկեցի, ասի հայկական համարներով։ Եվ այսպես օր 7-րդ, որ ես այ այս BMW-ով գնում եմ Եվրոպա մինչև Պորտուգալիա, ու այսօր ամենահետաքրքիր օրերից է, որովհետև անցնելու ենք Թուրքիա-Հունաստան սահմանը։ Всё, հիմա բագաժը դնում ենք ավտոն ու շարժվում ենք։ Ապահովագրությունը տպված է, շարժվում ենք Հունաստան։ Հունաստան։ Ընդամենը 20 կիլոմետրից Հունաստան։ Վերջին անգամ ավտոն լվում եմ ու մաքուր մտնեմ Հունաստան։ Հունաստան։ Յուհու։ Բարի գալուստ Հունաստան։ Այ, շատ волнительный է Հունաստան մտնելը, մի տեսակ։ Այսօր մի տեսակ եմ, մի տեսակի սատ եմ։ Դες Եվրոպա ենք մտնում, տեսեք, հələ փդած պատերով բան։ Հունաստանի սահման։ Hello. We are going through Greece to Italy. Thank you. Ընդամենը տևեց 2 րոպե Հունաստան մտնելը։ Ուտում եմ սուշի Հունաստանի սահմանին։ Առանց չափազանցնելու եմ ասում, կյանքումս ամենահեշտ Եվրոպա մտնելն էր։ Դուք ո՞ւր եք գնում։ Ո՞ւր եք գնում։ Всё, давайте։ Էս է իմը։ Էս է իմ ազատությունը։ Should I pay? Yes. Okay, got. Կանգնել եմ, որ ձեզ ցույց տամ այսօրվա իմ մնալու քաղաքի վերևից տեսարանը։ Էս է Կավալան։ Ահա, հիմա Կավալա քաղաքի մեջ եմ արդեն քշում, հələ նայեք ինչ սիրուն տեսարաններով տեղեր է։ Արես ինչ լուսավոր քաղաք է սարի վրա։ Տեսեք, ցույց եմ տալիս այս ճամփորդության առաջին եվրոպական ափ, եվրոպական ծովը։ Նայեք։ Հիասքանչ մայրամուտի ժամին, ընդ հիասքանչ հունական քաղաք։